Դար երեկո, այսօր զրուցելու եմ ապագա զինվոր ռազմահայրենասիրական դպրոցի հիմնադիր տնօրեն Սամսոն Մուրադյանի հետ, բար երեկո. Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, պարոն Մուրադյան. Ես նույնպես շնորհակալ եմ հրավիրելու համար. Մենք նախապես ձեր հիմնադրած, հա, այսպես դպրոցում եղանք եւ մեր կադրերը հիմա էկրանին են եւ կուզենայի այսպես նախ սկզբից ասել, որ ուսումնամարզական պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում կարծես այսպես բանակը ուժեղացնելու գործընթացով է այսպես լծված, ինչ որ նաև շնորհակալ աշխատանք է։ Կուզենայի հասկանալ, ովքեր են ձեր սաները եւ ինչ տարիքային խումբ կա եւ այսպես փորձենք բացել։ Շնորհակալություն։ Ուրեմն ապագա զինվոր ռազմահայրենասիրական դպրոցը հիմնադրվել է 2020 թվականին Շարավաստի պատերազմից հետո, բայց ինքը մեծ երկար ժամանակաց ծրագիրը, որ ես միշտ ուզեցել եմ լինել, 2010 թվականից ինքը եղել է շրջանակներում, բայց չի ստացվել, բայց ես վիճականաց ստացվեց, որ անպայման փորձեցինք արդեն մեր միջոցներով անել, հավաքվեցին մեր զինվորական ընկերներով եւ ներգրավեցինք երեխաներին սկզնական շրջանում նախազորակոչյան երեխաների համար նախատեսված 6 ամսա դասընթացներ, մինչև բանը գնալը, իսկ երկրորդ փուլը արդեն անցած տարի որոշեցին, որ ավելի շատ փոքրեն են հետ արգրված եւ սկսեցինք 7-ից 17 տարեկան երեխաների ներգրավել, երեխաները շատ ակտիվ մասնակցում են, արդեն մոտ 40 երեխա ունենք, նաև ունենք բանակ արդեն զորակոչված 2 երեխա, ունենք ռազմական Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում 1 երեխա և Տիգրան Մեծի վարժարան նորից 1 աղջիկ, որը մեզ մոտից հետո շարունակել են այնտեղ ուսումնական տեղերը։ Ես ինչքան հասկացա, հրաձգություն, մարտարվեստ, թշնամու լեզու, առաջին օգնություն։ Այո, այդ բոլոր առարկաները մեզ մոտ անցնում են երեխաները, բայց թշնամու լեզու մի տարբերությունը, քանի որ ունենք երկու խմբային խմբերի բաժանված 7-ից 13, 12 տարեկան եւ 13-ից 17 տարեկան, թշնամու լեզուն անցնում են 13-ից 17 տարեկանները, այս 7-ից 12 տարեկանները թշնամու լեզու չեն անցնում, բայց մորզեի այբուբեն են անցնում, գաղտնի լեզու է դա համարվում, ճիշտ է մեր բանակում այսօր չկա, չի օգտագործվում, բայց ինքը նորամուծություններով աշխատում է եւ երեխաներին շատ էլ հետաքրքրում է գաղտնի լեզու սովորել, եւ ֆիզիկական պատրաստությունը, ձեռնամարտը, այդ ամեն ինչը կա, իրենք մեծ աչքով լավ սովորում են, արդյունքների մասին էլ ընթացքում ասեմ։ Կարծես նայեք, մեզ մոտ երբևէ պատերազմը չի ընդհատվել, այլ մենք անընդհատ պատերազմական իրավիճակում ենք եւ այն, ինչ որ դուք անում եք, շատ տեղին է, բայց մի չեք կարծում, որ պետք է ավելի շատ դրանով զբաղվել, երեխաներին այդ ռազմական ոգով եւ հայրենասեր մարդու ոգով դասիրակել, որովհետեւ մենք նաեւ գիտենք, որ մենք նույնիսկ զենքի հետ աշխատել, տիրապետել չենք կարող եւ այսօր ինչքան հասկացանք, որ կանանց հետ աշխատանքներ են տարվում, զենքի հետ աշխատանքներ։ Այո, ճիշտ է, դա պետք է շուտ արվեր, բայց դե որ չգիտենք, չեն արել, դրա համար ես շատ ողջունում եմ, իմ ելույթների ժամանակ ասում եմ, որ ես ողջունում եմ նմանատիպ խմբակներ շատ բացվել, որովհետև ինքը իր արդյունքը տալու է ցանկացած տարբերակով, դա լինի ապագա զինվոր, դա լինի աշխարհազորային, որ պետք է զորակոչվեն, գնան երամսյա հավաքներին, մեծերը ինչու՞ չէ, պետք է բոլորն էլ իմանան եւ ողջունել են նմանատիպ խմբակները լինել, պետք է բոլորն էլ իմանան զենքի հետ շփվելու անվտանգության կանոնները, իրենց պարտականությունները, թե պատերազմի դաշտում, թե խաղաղ ժամանակաշրջանում, մենք պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմին, որպեսզի թշնամուն պարտադրենք խաղաղության, եթե չլինենք պատրաստ պատերազմի, թշնամի խաղաղության չի գնա այստեղ պատերազմ։ Ինչքանով է պետությունը աջակցում ձեզ եւ սաներին հատկապես, թե ֆինանսական, թե ինչ որ։ Չէ, ասեմ ձեզ, մենք աջակցություն մինչև օրս ֆինանսական ընդհանրապես չենք ունեցել։ Մեր հովանավորը է գոյատել։ Ինձ որ միշտ հարցնում են, մենք ամենասկզբից որ սկսեցինք, մեզ օգնեցին նախկին Երևանի վարչական շրջանի թաղապետը Դավիթ Գրիգորյանը, սկզնական մեզ ինչ գույք պետք էր, ինքը առավ եւ ես սկսեցի։
դրանից հետո արդեն մենք արդեն շարունակեցինք աշխատանքը, մենք եւ ծնողները, ես իմ ընկերների հետ, ովքեր որ մեր հետ դասավանդում են, զինվորականներ են, փորձեցինք իրար հետ կազմակերպել այդ ֆինանսական մասը եւ դնել փոքրիկ անդամա վճար 1500-ից 3000 դրամ, որպես կարողանանք, որովհետեւ տարածքի հետ կապված հարցեր կա եւ պատրոն, այսինքն փամփուշների հետ կապված, որովհետեւ երեխաները ամեն իրակի պարտադիր դիրով հրաձգություն են կազմակերպում եւ այսօր պատկերացեք կրկնակի անգամ թանկացել են այդ տարբերակով են գոյատևում, բայց մենք ունենք նպատակ, մեր իմ ամբողջ նպատակը եւ մեր ամբողջ խմբի դասախոսական կազմի նպատակը բոլոր արդյունավետ աշխատեն եւ ավելի մեծ արդյունքներ ունենան երեխաների հետ, որ իրենք շատ կամավորական հիմունքներով, պլյուս ներդրումով աշխատում են իմ հետ։ Ես երբ որ հիմա էկրանին փոքրիկներն են, որոնց խոսեցրել եմ, իրենք բավականին այսպես ոգով հայրենասեր արդեն կայացած կարծես, հա, իրենք այն գիտելիքները, իրենք գալով ձեր դպրոց հասկանում են ուր են գալիս։ Այո։ Բացի այն, ինչ որ ասենք ընտանիքում են տեսել կամ գիտեն պատերազմ ինչ բան է գուցե, փոքր տարիքում մի քիչ այլ է կարծես։ Ընտանիքների մեծամասնությունը ընտանիքից է գալի, մենք շատ գիտենք, իրենց ծնողները հայրենասեր են, ուզում են իրենց տղան ավելի ուժեղ և պաշտպանված լինի և իրենց պաշտպանի։ Մի մասը արդեն իրենք սիրով, որպես ավելի շատ խմբակային տարբերակով պատկերացումով տենց են բերել երեխաները, երեխաները եկել են, ովքեր որ պատրաստ չի դիմակայելու այդ ամեն ինչին, դուրս են գալի, դե մենք ստիպողաբար չենք փահում մեզ մոտ, բայց մեծամասնությունը մնում են։ Զինվորականների երեխաներ շատ են։ Այո, զինվորականների երեխաներ շատ են, նաև մեր մոտ ճանաչված զինվորականների երեխաներ կան, չեմ ուզում անհատականացնեմ, բոլորի անունները որ հերթով ասեմ, երեխաները շատ ոգևորված են, արդեն նաև տեսել եք դուք հարցազրույցի ժամանակ, իրանք շատ պատրաստական, այսինքն այնքան ոգևորված են այդ երեխաները, որ իրանք մտածում են, որ պատերազմ լինի, անպայման պետք է իրանք անպայման գնան պատերազմին եւ օգնեն ինչ-որ հարցով։ Եվ արդեն իրավիճակը այնպես է ստացվել, որ ամեն րոպե կարող ենք մենք ինքներս պաշտպանվել, որովհետեւ արդեն պարտադիր չի սահմանային գոտի լինի, թե չէ, Հայաստանը դարձել է սահմանային գոտի։ Կարծես 6 ամիս է ուսուցումը։ Չէ, 6 ամիս եղել է սկզնական շրջանում, անցած տարվանից մինչև 18 տարեկան, 17 տարեկան, ինչքան կցանկանա սովորեն, այդ ժամանակաշրջանի արդյունքներով իրանք արդեն կունենան էլի հաստատվյալները։ Տղաները ցանկալի մինչև 18 տարեկանը սովորեն, 7-ից 18 տարեկան, խմբակային տարբերակը, ոնց որ գնում են կարատեի, թե ինչ-որ մի այլ խմբակի, սա էլ է նմանատիպ խմբակ, ու ավելի մաչելի, ավելի արդյունավետ, որովհետև այսօր նաև ամեն ինչն է փոխվել։ Բայց մեր մոտ, ես կներեք, ասացիք աջակցության հետ կապված, ես շարունակեմ, ճիշտ է, պետական աջակցություն չունենք, բայց ունենք համագործակցություն պաշտպանության նախարարության հետ, պաշտպանության նախարարության հետ, քանի որ մենք ունենք տարեկան 4 անգամ երրորդի հավաքներ, երեխաները ապրում են սահմանապահի կյանքով 3 օր, գնում ենք տարբեր մարզեր, տարբեր այդպես ռազմաուսումնական կենտրոններ կան այդտեղ։ Պաշտպանության նախարարությունը մեզ օգնում է թե քաղաքականության հետ կապված ավտոբուսների դրամադրում, նաև քաղաքային պատրաստությունը, որ այդքան է ճիշտ, դա այդքան էլ շատ չի, բայց էլի նորմալ է։ Բայց ունենք շատ լավ նորություն, հաղորդում ենք առաջ, ես մի երկու օր առաջ ենք արդեն իմացել։ Մեր եթերով, հա, ձեր եթերով արդեն ինքը բրեմ երային նման բան կլինի, մենք համագործակցություն ենք արդեն սկսել Armov Leons, արյուսների բանակ Ամերիկայում, նմանատիպ կառույց կա, իրենց հետ համագործակցություն, որպես իրենց մասնակիցները կան Երևան, մեր երեխաների հետ աշխատեն, համատեղ ծրագրեր իրականացնենք, և HiID-ն, որը HiID կազմակերպություն կա, Գլենդելի Հայ համայնքի ցեն, որոնք ցանկացել են մեզ մեր համար դրամահավաք կազմակերպեն և մեզ օգնեն։ Թե հիմա սպասում ենք, էլ ասել են արդեն, դեկտեմբերին են ուզում երևի անեն դրամահավաքը, բայց արդեն զենքերի, այսինքն ավտոմատներ,
նմանատիպ ինչ որ կա, կասկաներ ասած ասեմ, դրան պետք է ուղարկեն անպայման այս քանի օրը, եթե ստացվի շատ լավ կլինի։ Կարևորը գործը ընթացքի մեջ է ձեզ հաջողություններ եւ վերջում կուզենայի այսպես ձեզ տրամադրել, ինչ կուզենայիք ավելացնել եւ ինչ հորդորել նաեւ, որովհետեւ ինձ թվում է պետք է փոքրերը հատկապես ավելի շատանան եւ դառնա այսպես վարագիչ։ Հա, ես միշտ եթերների ժամանակ ասում եմ սիրելի հայրենակիցներին, որ նմանատիպ կարծիքներ որ շատ լինեն, մեզ շատ ողջունելի կլինի եւ դպրոցից պետք է լինի դա։ Այո։ Դպրոցից ստիպեմ, ոնց որ ես միշտ ասում եմ, ասեմ ձեր մոտակայքում գտնվող ռազմում հայրենասիրական խմբակում գնացեք անպայման դասի։ Գնացեք, սովորեք նույն գիտելիքները բերեք, որովհետև դպրոցում արդեն 8-9 դասանից են անցնում ռազմագիտություն։ Հա։ Դա համար փոքրուց ավելի արդյունավետ լինում, ասեմ ձեզ, իր մեջ ավելի լավ են կալվում։ Իսկ 13-14 տարեկանից հետո բացի դա ինքը ուրիշ նախասիրություններ են ունենում երեխաները, արդեն մի քիչ իրար սկսում են ազդել այդ գործոնները։ Դե համար հենց փոքրուց 7 տարեկանից սկսած ես ասել եմ, թե առաջի դասանից երեխան պետք է սովորի այդ ամենը։ Եվ կարծես ռազմագիտություն առարկան կարելի է այսպես դասեր ավելի շատացնել դպրոցում։ Այո, դպրոցում շատացնել քաղաքային պատրաստությունը, զենքի հետ վարվելաձևը, կանոնադրությունը ամենակարևորը, մեր հիմնական նպատակը հիմա արդեն նաև դրա վրա ենք աշխատում, որ զինվորի պարտականությունները, ինքը բանակում ինչ պարտականություններ ունի, ինչ իրավունքներ ունի, սպան իրա վրա ինչ իրավունքներ նաև ունեն, որ պետք է իմանանք, որ ավելի նորմալ բանակ ունենանք, ավելի կիրտ լինեն, կիրտ բանակ ունենանք։ Այո, շնորհակալ եմ, բոլորիս հաջողություններ եւ ձեր ասած խաղաղություն թող լինի, որպեսզի կարիք չունենանք գուցե երեխաներին այսպես իրենց անհոգ մանկությունից կտրել եւ բերել։ Ճիշտ է, բայց մենք այն տարածաշրջանում ենք ապրում, մենք դրա մասին մտածելու մի քիչ շատ վաղ է, դա համար թող երեխա այդ ժամանակահատվածից իրենք ունենան այդ ամենը գիտելիքը։ Ձեզանից էլ շատ շնորհակալություն։ Սիրով, այսօր այսքանը, կհանդիպենք եկող շաբաթ։